Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի հունիս ամսին այծերջուր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի այծերջուրներին։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծերջուրների անձնական ոլորտում։ Սիրելի այծերջուրներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, երջանկություն, ամուսնություն, պսակադրություն, ձեր երեխաների ամուսնությունը, ձեր երեխաների պսակադրությունը, դուք դառնաք պապիկ, դառնաք տատիկ, ձեր սոցիալական վիճակը, սոցիալական կարգավիճակը փոխվի։ Հնարավոր է դառնաք հայրիկ, մայրիկ, ծնող դառնաք կամ տատիկ, պապիկ։ Գիտեք ինչ, սիրելի այծերջուրներ, ցույց է տալիս, որ հունիս ամիսը ձեզ համար հաջողության ժամանակահատված է լինելու։ Հնարավոր է երկար ժամանակ չեք կարողանում երկրից դուրս գալ ընտանիքով, հնարավոր է եւ ընտանիքը իրարից հեռու է, լինելու է միացում, լինելու է հնարավորություն երկրից դուրս գալ, հնարավոր է նաեւ ձեր սեփական տունը ունենաք, ձեր սեփական օջախը ունենալու հնարավորություն լինի։ Սիրելի այծերջուրներ, գիտեք ինչ, տիեզերքը ցույց է տալիս, որ հունիս ամիսը ձեզ համար ոնց որ հրաշքների ժամանակահատված է, ոնց որ Ալիսա в стране чудес, դուք այդ ժամանակահատվածը անցնելու եք, անընդհատ հրաշք է լինելու եւ ձեր հետ կապված, եւ ձեր հարազատների, եւ ձեր երեխաների հետ կապված։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծերջուրների ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի այծերջուրներ, հունիս ամիսը ընդհանրապես ձեր համար լինելու է հաջողության ժամանակահատված եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում։ Նոր ձեռքբերումներ, նոր հնարավորություններ, նոր աշխատանք, նոր պաշտոն, նոր պաշտոնի առաջարկություն, նոր աշխատավարձի բարձրացում, ձեր սեփական բիզնեսով զբաղվելու հնարավորություն։ Գիտեք ինչ, մեծ ուժ ու լիցք է մտնելու ձեր կյանքի մեջ, սիրելի այծերջուրներ, եւ անձնական, եւ գործնական ոլորտում։ Դուք ձեզ զգալու եք ոնց որ թագավոր, որովհետև նման լիցքեր է լինելու, հաջողության լիցքեր է մտնելու ձեր եւ ֆինանսական եւ անձնական ոլորտում։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծերջուրների առողջական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Գիտեք ինչ, սիրելի այծերջուրներ, հնարավոր է որոշակի առողջական խնդիրներ, որոնք դուք շատ հեշտությամբ դուրս եք գալիս։ Ապաքինումը հնարավոր է նույնիսկ ոտքի վրա լինի։ Հասկացաք, սիրելի այծերջուրներ։ Կատարվի արդյոք ձեր երազանքը 2025 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի այծերջուրներ, ինչ երազանք, նպատակ ունեք, կկատարվի։ Դա եւ ձեր անձնական ոլորտին է վերաբերվում, եւ ձեր ֆինանսական ոլորտին, եւ ձեր առողջացման ոլորտին։ Այն այծերջուրները, ովքեր որ ամուսնացած չեն, հնարավոր է ամուսնություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում։